Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է Ռազմարդյունաբերության կոմիտեի նախկին ղեկավար Ավետիք Քերոբյանը։ Պարոն Քերոբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Քերոբյան, հիմա այս ժամերին Նարեկ Կարապետյանի տունը իրավապահները խուզարկում են ազգային ժողովի նիստից ընդամենը 2 օր առաջ, ինչու է որոշել ընդդիմադիր ամենամեծ խմբակցության ղեկավարի տունը խուզարկել Նիկոլ Փաշինյանի, այսպես պարզ է, չէ, որ իր ցանկությամբ է հրահանգով։ Ինչն է պատճառը, որ այսօր որոշել են նիստից առաջ նման խուզարկությունները անցկացնել։ Պատճառը այն է, որ այսօր են որոշել դա անել։ Միակ պատճառը, ես կարծում եմ, դա է, հիշեցնեմ, որ նույն այդ ընդդիմադիր ուժի այսպես գործընկեր կամ աֆիլիացված Արմատ մեդիան ընտրությունների նախորդ օրը խուզարկվեց, կապարկնքվեց, առգրավեցին ոչ միայն նկարահանման տեխնիկան կամ ձայնագրման տեխնիկան, նաև աշխատակիցների անձնական հեռախոսներն առգրավել, եւ սա բնորոշ վարքագիծ է ընդամենը այս վարչախմբի, որովհետեւ այլ բան իրենք անել չեն կարող, քան բռնություններով, բռնաճնշումներով պահել իրենց իշխանությունը։ Ես ասում եմ պահել իշխանությունը, որովհետեւ այն ինչ տեղի ունեցավ, ասենք, ընտրություններով, դա էլի իշխանությունը պահելու գործընթաց էր, այն ինչ տեղի ունեցավ հետընտրական գործընթացները ԿՀ-ում եւ Սահմանադրական դատարանում, նույնպես իշխանությունը պահելու գործընթաց է։ Տեսեք, բայց կներեք, սրան ենք ականատես։ Ճնշումներ, երբ որ ընտրություններից հետո իրականացնում է ձեր նշած ձևերով իշխանությունը, պատճառը ո՞րն է։ Տեսեք, ինքը ձայների մեծամասնությունն է ստացել, ընտրվել է, ձևավորում է իշխանություն, ձևավորում է ազգային ժողովի ղեկավարություն, այսինքն իշխանությունը մնում է կրկին իրենց ձեռքում։ Նպատակը ո՞րն է ընդդիմադիրներին ճնշել։ Ինչ մտահոգություն կա ընդդիմադիրների հետ կապված։ Քաղաքապայմանագիր կուսակցությունը ոչ թե ստացել է ձայների մեծամասնություն, այլ կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցել է ձայների մեծամասնություն քաղաքապայմանագիր կուսակցության օգտին։ Բազմաթիվ վկայություններ կան, բազմաթիվ փաստեր կան այն բանի օգտին, որ ընտրությունները եւ ընտրատեղամասերում եւ ընտրատեղամասերը փակվելուց հետո արձանագրություններում եւ մնաց ամեն ինչում եղել են անճշտություններ, այնպիսի անճշտություններ եւ այնպիսի քանակի, որոնք էական ազդեցություն են ունեցել ընտրությունների գրանցված արդյունքի վրա։ Բացի այդ, մինչեւ բուն քվեարկության օրը այն ռեսուրսը, վարչական ռեսուրսը, պետական ռեսուրսը, նաեւ չմոռանանք կրկնել, որ հարկատուների, ժողովրդի գրպանից ձևավորվող պետական բյուջեի հաշվին կիրառվել է ռեսուրս, որը բերել է նրա, որ ընտրողների ազատ կամ արտահայտման իրավունքը բռնաբարված է եղել, ընտրողների ազատ կամ արտահայտման իրավունքի վրա եղել են բազմակի ճնշումներ, եղել է շանտաժ գործող իշխանության կողմից։ Չմոռանանք, եթե մենք սահմանադրական մեծամասնություն չստանանք, կլինի աղետաբեր պատերազմ, եւ ես կանխատեսում եմ այդ աղետաբեր պատերազմը, Շատ լավ, որովհետեւ այնինչ խոստացել է իր տերերին, այսօրվա իշխանությունը այլ կերպ քան մարդկային եւ տարածքային կորուստներով արդարացնել չի կարող, երբ մեզ չի կարող ստիպել, ժողովրդին չի կարող ստիպել քվեարկել դրսից պարտադրված եւ դրսի փոփոխությունները ներառած սահմանության օգտին։ Այսինքն կարծում եք, եթե հարցը հասնի սահմանադրական հարակվեին, դա կտապալվի։ Չունի իշխանությունը բավարար ձայն է դա անցկացնելու համար։ Ակնհայտ է, որ չունի բավարար ձայն, ազգային ժողովում չունի, գիտենք։ Քվեարկության ազգային ժողովի ընտրության քվեարկության արդյունքներով չունի բավարար ձայն, սահմանադրական Ես նկատի ունեմ հանրությունը եւս այդքան քվե չի տա դրան։ Չի տա, եթե չլինի, ել եմ կրկնում, եւս մեկ աղետաբեր եւ կորուստաբեր պատերազմ, որի սպառնալիքով եւ ավելի մեծ կորուստների սպառնալիքով միայն կարող է ժողովրդին համոզել քվեարկել իր սահմանության օգտին։ Հիշեցնեմ, որ 4 տարի է գործում է սահմանադրական փոփոխությունների հանձնաժողով եւ էլի այնտեղ ինչ որ մի հատ խորհուրդ կա, սահմանադրական խորհուրդ կա։ 4 տարի, եւ հիշեցնեմ նաեւ, որ Արտադրության նախարարի Սրբույն Գալյանը խոստանում էր, որ մարտ ամսին կհրապարակվի սահմանության նախագծի տեքստը։ Հետո խոստանում էին, որ մինչև ընտրությունները կհրապարակեն, հետո խոստանում էին, որ ընտրություններից հետո կհրապարակեն։ Հիմա խոսքի գնում դեկտեմբերին կամ դրանից ավելի ուշ։ Այսինքն պայմաններ են հասունացնում, որպեսզի կարողանան սահմանադրական հարակվի անցկացնել եւ ստանալ ձայների բավարար քանակ, ընդ որում չմոռանանք, որ ազգային ժողովի ընտրություններից քվեարկությունից հետո այս իշխանությունը իր մանկլավիկ ազգային ժողովով, իր գրպանային ազգային ժողովով
անցկացրեց բացարձակ եւ բացահայտ հակասահմանադրական ընտրական իրավունքների սահմանափակման օրենք, որը չէր բխում սահմանության բոլոր հոդվածներից, այսինքն եթե ընտրական իրավունքի աղբյուրը դա քաղաքացիությունն է, ապա զրկեցին քաղաքացիներին այդ իրավունքից հակասահմանադրական ճանապարհով եւ հիմա էլի գործողություններ կկատարեն։ Տեսեք, երբ որ ասում եք կներեք պատերազմով, այդ մեխանիզմն եմ ուզում հասկանալ, այսինքն ինչ պետք է պատերազմ լինի, որ հասարակությունը վախենա գնա քվեարկությանը մասնակցի, այդ պատերազմով անցկացնելու մեխանիզմը ո՞րն է։ 20 թվականի պատերազմով վախացեցին ժողովրդի մեծ մասի աչքը եւ եռաբլուրը կրկնապատկելով եւ բոլոր բնակավայրերի մուտքի մոտ տեղակայված գերեզմանոցներում կանգնած դրոշներով, կանգնած եւ չիջեցված դրոշներով, այսինքն կարող են ասեն, եթե չընդունենք դա, պատերազմ կլինի։ Այո, եւ եթե պատերազմ լինի, զոհվողը դու ես լինելու։ Հիշեցնեմ, նույնիսկ ընտրաշավի ժամանակ մարդկանց ուղիղ հարց էր տալիս Նիկոլ Փաշինյանը, ընդ որում ժամանակին իր քաղաքական հայացքները կիսող եւ իր քաղաքական օրակարգերը սպասարկող մարդկանց դու քիչ ես զոհվել, իր բառերն են մեջ բերում։ Հա, եւ ինքը դժգոհ է, որ լիքը մարդ չի զոհվել։ Ինքը երևի դժգոհ է, որ ես չեմ զոհվել։ Երևի դժգոհ է, որ էլի ինչ որ մարդիկ, որոնք որ մասնակցել են այդ պատերազմին, չեն զոհվել։ Դժգոհ է դրանից, որովհետեւ մենք խանգարում ենք։ Դժգոհ է դրանից, որովհետեւ օրինակ Արտուր Օսիպյանը տեղյակ լինելով, լավ տեղյակ լինելով իր քաղաքական օրակարգի սնուցող աղբյուրներից ինքը իրեն հարց է տալիս եւ ինքը դժգոհ է, որ Արտուր Օսիպյանը չի զոհվել։ Ասում եք դժգոհներից է փորձում ազատվել, տեսեք, ընտրությունները, այո, համարում են ընդդիմադիրները ոչ լեգիտիմ եւ կեղծված, բայց ընդդիմադիրները գնում են խորհրդարան եւ ըստ էության ինչ որ ձեւով ընդունում են այսպիսի խորհրդարանը։ Փողոցում ընդդիմադիրներ չկան, որոնք կբողոքեն։ Ինչն է ուրեմն վախեցնելու իշխանությանը։ Այդ ընդդիմադիրների որ բողոքը, որ ցույցն է վախեցնելու իշխանությանը, որ կարող է նա մտահոգություն ունենա, որ իր իշխանությունը երերում է, իր տակից աթոռը այսպես փախնում է։ Ուրեմն ինչու է նա ձեր կարծիքով այդքան վախենում ընդդիմադիրներից։ Այն քայլերը, որոնք որ կատարում են հիմա, դա բացահայտ ցուցիչ է նրա, որ իրենք վստահ չեն, ավելի շուտ համոզված են, որ այնքան ձայն, որը ԿՀ-ն գրանցվել է, չունեն, չեն ստացել այդքան ձայն եւ ընդ որում պետք է ասենք, որ այդ գաղտնի ցուցակներ, չհրապարակված ցուցակներ, մտնես ընտրողների ռեստր, այնտեղ տարատեսակ պետական պաշտոնյաների, այդ ամեն ինչի մասին պարոն Քերոբյան կա, հստակ է ասվում է, բայց դա իրավիճակ չի փոխվում։ Ուրեմն մեկնաբանեմ ձեր ասացի ինչու ընդդիմադիրները գնացին մտան խորհրդարան, որ ոչ լեգիտիմ, իրենք էլ են հայտարարում, որ երկու կողմ ասում են լեգիտիմ չի, բայց երկուսը գնում են խորհրդարան։ Մանդատների այն քանակը, որ ԿՀ-ն գրանցել է ընդդիմադիր խմբակցությունների համար, դա նվազագույնն է, որին իրենք արժանի են։ Այսինքն իրենք արժանի են այն մանդատներին, որոնց համար ձայն են ստացել։ Նվազագույնն է դա։ Փաստ է, որ խլել են եւս մեկ անցած, ասենք ընտրական շեմա հաղթահարած կուսակցությունից, խլել են իրենց հասանելիք 5 մանդատը։ Դա փաստ է, հա, եւ բայց դա ավել է, այսինքն խլել են ավել, քան կարողացել են, հա։ Հիմա եթե մենք ասենք, որ գիտեք, ինչ կա, մի վերցրեք մանդատները, ես 24 թվականին ասում եմ հրաժարվեք մանդատներից, նույնիսկ մանդատի պլակատ էի տպել սարքել, լայն տարածվեց այդ արյունոտ 30 արծաթանոց մանդատը, բայց եթե մենք մտածում ենք, որ պետք է անենք իշխանափոխություն, դրա համար պետք է օգտագործենք բոլոր հնարավոր մեթոդները, բոլոր հնարավոր միջոցները, այդ թվում նաև ազգային ժողովում հասանելիք, ելի եմ կրկնում, հասանելիքից ավելի պակաս նույնիսկ մանդատները բարձրաձայնելու հարցը հասանելիություն ստանալ են խոսափողին, որը հեռացակում է հանրային հեռացակողով եւ այլն։ Այս հարաբերակցությամբ օրինակ ընդդիմություն իշխանություն ձայները, դուք ինչ եք կարծում, ընդդիմությունը ինչ կարող անել ազգային ժողովում։ Ես չեմ կարծում, որ այս ազգային ժողովը կլինի նախորդից էականորեն տարբեր։ Իսկ կտևի մինչև 5 տարին ավարտվի, թե կարող եք։ Ես կարծում եմ, որ այդքան չի տևի, որովհետև եթե եւս 5 տարի էս քաղաքական ուժ լինի իշխանության, մենք չենք ունենա Հայաստան։ Մենք Հայաստան ուղղակի չենք ունենա, որովհետև այն ծրագիրը, որոնք իրենք իրականացնում են, դա Հայաստան չլինելու ծրագիր է։ Նայեք քաղաքական ուժի նախընտրական ծրագիրը, այդ ծրագիրը
Հայաստան չլինելու ծրագիր է։ Եկեղեցին կազմաքանդել, ապաքանդել մեր ազգային ինքնության հնարավորություններից մեկը։ Արդեն նոր կառավարություն չձևավորած նախարարի Ժաննա Անդրեասյանը հրաման է արձակում դպրոցներից հանել ռազմահայրենասիրական կրթության բոլոր ծրագրերը, բոլոր տեսակի։ Դա իհարկե քողարկում են այլ բաներով, որ տեսեք մենք օրինակ ինչ որ տեխնիկական կրթության արտադասարանային ծրագիր ենք մտցնում, ինչ որ մարդիկ ուրախանում են դրանից, նաև իմ ընկերները, ես էլ եմ ուրախանում, բայց չմոռանանք, որ սատանան ճիշտ քեզ իր նպատակին հասցնելու համար 99 ճիշտ քայլ կարող է անել քեզ օգտակար թվացող վերջի 100-րդ սխալին քեզ անդունդը գլորելու համար, հա, քեզ անդունդին մոտեցնելու համար։ Դու կարող ես դա չզգաս, կարող ես ուրախ լինես, կարող ես ուրախ լինես դրանից, որ գիտես ինչ կա, օրինակ, ասենք տեխնոլոգիական ընկերությունների հարկերը կիսով չափ կրճատում են, թողնեն շնչել։ Տեխնոլոգիական լինք ընկերությունները կան դրանից ուրախ են։ Գիտես ինչ կա, մենք կարող ենք ձեզ ընդունել, ասենք կամ ներառել վարչապետին այսպես ճակերտավոր գիծ տեխնոլոգիական զարգացման խորհրդում։ Մարդիկ ուրախանում են դրանից, իրենց թվում է իրենց ձայնը հասանելի դառնալու կամ գոնե ինչ-որ չափով ազդեցություն ունենալու, բայց ուր է տանում այդ ազդեցությունը։ Արդյոք այդ ազդեցությունը տանում է հայկական պետության հարատևության ճանապարհով, թե այդ ազդեցությունը այսօրվա իշխանությունը, այսօրվա վարչախումբը օգտագործելու է իր օգտին, իր իշխանությունը ավելի ամրապնդելու եւ իր ազգակործան եւ պետականագործան ծրագիրը իրականացնելու համար։ Այդ հարցը պետք է տալ։ Քանի որ արդեն կառավարության նաեւ որոշումներին անդրադարձակ, բարձր տեխնոլոգիաների եւ արդյունաբերության նախարար Մղթար Հայրապետյանը հրաժարական է տվել, ոչ թե տվել, այլ չի ցանկանում շարունակել պաշտոնավարումը, այդպես է ձևակերպել Նիկոլ Փաշինյանը, ասել է, որ իր կամքով է։ Ինչ է կարծում, ինչպիսի ոլորտ թողեց Մղթար Հայրապետյանը եւ հեռացավ։ Ինչպիսի վիճակում է այսօր այդ ոլորտը։ Բերեմ կառավարության կատարողականի թվերը։ 47 միլիարդ դրամ է եղել բտանախարության 2025 թվականի բյուջեն։ Ծախսը իրացումը եղել է 20 միլիարդից պակաս։ Իսկն այստեղ մենք գործ ունենք, չասեմ բացարձակ, հա, անգործ, ծույլ եւ անկարող նախարարին եւ նախարարության հետ։ Թերակատարվել այսինքն։ Թերակատարվել է, այո, 28 միլիարդ դրամով թերակատարվել է բյուջեն բտանախարության 2025 թվականին։ Բայց կներեք, դրանց առաջ էլ չէ թերակատարվել։ Այս տարիներ շարունակ թերակատարմունքի մասին է խոսում։ Ինչ որ համակարգային խնդիր է։ Ես արդեն ասացի, հա, անգործունակ, անզոր, ծույլ, ինչ բառ ասես կարելի ասել։ Հա կարող են ասել ինչ որ բաներ են անում, տեսեք Firebird ենք բերել եւ այլն, բայց այդ Firebird-ի բերածը որ նայում ես, ընդամենը $5 միլիոն եկած լինի դրսից թե չէ, եկա չլինի, 600 թե 300 միլիոն դոլար, թե 300 միլիարդ դրամ, լավ չեմ հիշում, 300 միլիոն դոլար լավ ասենք, հա, սինդիկացված վարկ էին 5 թե 6 հայկական բանկ տրամադրում այդ ընկերությանը։ Իսկ մենք այստեղ գործ չունենք ինչ որ էական նշանակալի ներդրման հետ։ Հա, միակ բանը որ թույլ են տվել, դա Nvidia-ի վերջի GPU-ները բերել են դրել են հրազդանի կողքը, հա, բայց թե դա ինչ հեռու գնացող ազդեցություն կարող է ունենալ, օրինակ մեր բնության վրա, հա, էներգետիկ համակարգի վրա ինչ ծանրաբեռնվածություն կարող է ունենալ եւ այլն, տարբեր բաներ կան, որոնց ազդեցությունը դեռ հաշվարկված չի։ Հա, ասում են, լավ, մենք աշխարհի AI քարտեզի վրա ասես լավ ցավեսով տեղավորվել ենք, հա։ Հետո գնացի Ղազախստան, Բահրեյն, Կաթար, ամենտեղ, ոնց որ մենք այստեղ որևէ ունիկալ բան չենք ձևավորում։ Հա, մեր համար ինչ որ քայլ առաջ է, ես դրա հետ չեմ վիճում։ Ընկերներ ունեմ, որոնք որ այդ բնակավարում աշխատում են, ուրախացած եմ, որ հասանելիություն կունենան նաև դրան, բայց հասանելիություն կունենան ինչի հաշվին։ Կառավարություն կոչվածը բյուջեում տեղավորում է $25 միլիոն այդ հաշվարկային հզորությունների գնում, մեր հաշվին տրամադրելու ինչ որ ընկերությունների տեղական կլինեն կամ այլ ընկերություններ կլինեն, հա, բայց ինչ են անելու դրանք եւ ինչ տնտեսության մեջ ինչ ներդրում է դա ունելու, ընդհանրապես պարզ չի։ Բայց տեսեք, այս վերջերս Քարոզարշավից կարծեմ մի քանի օր առաջ համալիրում ռազմաարդյունաբերության, այսպես այդ զենքերի ցուցադրություններ, այո, այդ ամեն ինչը չի հուշում, որ ինչ որ բան արվում է ամեն դեպքում, թե դա միայն արտաքին ինչ որ բան արվում է իհարկե, հա դա անվիճելի է, բայց արդյոք արվում է այնքան կամ արդյոք ինչքան պետք էր կամ արդյոք արվում է այնքան ինչքան կարող էին։
Ես իհարկե կպատասխանեմ, որ ոչ։ Ինչու էլի հիմնավորեմ թվերը բերեմ, հա։ 2025 թվականի համար ռազմարտության զարգացման բյուջեն, որի համար պատասխանատու է այդ նույն Չարբաստիկ բտանախարությունը 5.7 միլիարդ դրամ էր, որից ծախսվել է 2 միլիարդ 200 քանի միլիոն։ Այսինքն 40%-ից պակաս։ Մնացածը ինչ են արել։ Մնացածը ասեմ ինչ են, պարտք են վերցրել, որ բյուջեի դեֆիցիտը փակեն։ Այդ պարտքը մեր վրա եւ մեր սերունդների վրա նստելու է ինչ-որ տոկոսներ եւ ծառաբերվածություն, տնտեսությունից դուրս է գալու այդ փողը, գնալու այդ պարտքի սպասարկմանը եւ այն ինչի վրա դա պետք է ծախսվեր, ընդ որում ծախսվելուց էլ պետք է հեռացնել հարկային եկամուտներ, ինչ որ չափով, հա, ոչ դա արվել է, ոչ այդ հարկային եկամուտներն են գեներացվել, ոչ զենքի եւ սպառազինության եւ ռազմական տեխնիկայի նոր նմուշներն են մշակման դրվել կամ մշակվել, հա, եւ այլն եւ այլն։ Բայց պատվեր պետությունը ճիշտ ձևակերպում տալիս է ընկերությունը, թե այստեղ էլ այս օղակում էլ խնդիր կա։ Այն ազնկազմով այն մարդկանցով, որոնց որ փորձում են այդ ամեն ինչ անել, իհարկե չեն կարող, հա, որովհետեւ օրինակ ռազմարտության կոմիտեի այսօրվա նախագահը իր միակ այսպես մտահոգությունն է, որ վաղ չմիսուր չդատվի, չվերցնի վրան այնպիսի ռիսկեր եւ այնպիսի գործեր, որ չդատվի վաղ չմիսուրը, ինպես, հա, բայց դրա հետևանքը այն է, որ պետական բյուջեով նախատեսված, էլի եմ կրկնում, պետական բյուջեն դա ինչ որ մեկի հորդուքյանից վերած փողը չի։ Պետական բյուջեն տնտեսությունից հանված կամ պարտք վերցրած փող է, որը մեր վրա ծախս է նստում, մեր վրա տնտեսության վրա եւ ժողովրդի վրա բեռնվածք է նստում, հա։ Պետական բյուջեով նախատեսված փողը չեն ծախսում, պետական բյուջեով նախատեսված միջոցառումները չեն իրականացնում։ Իսկ այս տարի ավելի վատ վիճակ է։ 7-րդ ամիսը ավարտվում է այսօր, հա։ 3 ստուգել եմ ռազմարտության զարգացման հիմնական տողից, ռազմական նշանակության գիտահետազոտական եւ փորձակոնստրուկտորական աշխատանքներ տողից նախատեսված առաջի 6 ամսվա համար, հա, 7-ը չեմ կարող ասել, առաջի 6 ամսվա համար նախատեսված 1 միլիարդ 726 միլիոն դրամից ծախսվել է ուշադիր կրկնում եմ եւ հատ-հատասում 428,000 դրամ։ 428,000 դրամը, եթե օրինակ բացենք, ասենք այն լափամանի վերածած պահոստային ֆոնդից 4 միլիարդ 965 միլիոն դրամ, որ առաջի կիսամյակի կատարողականի արդյունքները, որ պարգև վճարն այսպես ասած բաժանեցին, բտանախարարության թիվը մոտապես 102 միլիոն դրամ է, դրանից մի քիչ ավել, եթե այսպես մոտավորապես ասենք իրենց 200-ից 250 հոգու մեջ բաժանեք միջինում, այդ թվից մեծ է ստացվում։ Մի հոգում բաժին ընկնող պարգևա վճարը։ Դուք պատկերացեք, ասենք մեկ հոգին միջինում բտանախության մի աշխատող միջինում ստանում է ավելի շատ պարգևաճար առաջի կիսամյակի համար, քան ծախսվել է ռազմարտության զարգացման բյուջեից։ Սա սարսափեցնող է ուղղակի։ Սրա մասին չի կարելի ինչ որ լավ բան ասել, որ ինչ որ լավ բան անում են այնքան շատ վատ, հա, որ ուղղակի լավ բառը մեկ նախադասության նույն նախադասության մեջ չի կարող դրվել, կամ իրենց մասին չի հնարավոր չէ որևէ լավ բան ասել։ Ես ուզում եմ հասկանանք նաև որևէ ղեկավար, որ գալիս է, հաստատեն որևէ փոփոխություն ըստ էության չի բերում այդ ոլորտում։ Արդյունաբերության նախարարության ղեկավարները փոխվում են, նախարարները փոխվում են, կոմիտեի ղեկավարները փոխվում են, բոլորը ձեր ասած անգործունյա են, այսինքն գործից հասկացող մարդիկ չեն գալիս, դա է պատճառը նաև։ Ուրեմն վերջի 6 տարվա ընթացքում որևէ գործից հասկացող մարդ այնտեղ չի եղել։ Ես դա կարող եմ ասել բացարձակ պատասխանատվությամբ։ Ինդուստրիայից չեն հասկանում, ինդուստրիալիստ չեն, երազանք չունեն այդտեղ ինչ-որ բան անելու։ Չգիտեն ինչ բան է ռիսկ, կշռադատված ռիսկ, չգիտեն այդ ռիսկը ում վրա է։ Պատվիրատուի ռիսկն է այդ ոլորտում։ Հա, որովհետև պատվիրատուն է այդտեղ, մենաշնորհ պատվիրատու է։ Այդ ոլորտը կարգավորվող ոլորտ է։ Գերկարգավորված նույնիսկ կարելի ասել, հա, եւ պետությունը ռազմարտության ոլորտում մենաշնորհ պատվիրատու եւ մենաշնորհ կարգավորողի դեր ունի։ Կողքից ինչ էլ ասում ես, չեն լսում բնականաբար, հա։ Այն էլ ինչ որ տեսեք հունիսի 3-ին 4-ին ցուցադրում էին մարզամերիկային համալիրում մի ՀԿ-ի կազմակերպած ցուցադրություն էր։ Ամբողջը։ Այդ ՀԿ-ն էր կազմակերպիչը, այդ ցուցադրությունը։ Հա, ընդհանուր է նկատել եք, Այդ ցուցադրության կազմակերպիչը մի ՀԿ էր։ Այդ ՀԿ-ի անդամները լավ բան են արել, իրենց արևի լավ բան են արել, այդ ցուցադրություն են կազմակերպել, բայց տեսեք մի երկու փաստ մատնաշեմ, հա, աշխատանքային օրեր։ Հա, չորեքշաբթի, հինգշաբթի են անում։
Նման ցուցադրությունները Հայաստանում արվել են միշտ ուրբաթ շաբաթ կիրակի, որովհետև որպեսի լայն ժողովուրդն ասենք ժողովրդի լայն զանգվածներ գան տեսնեն, հա, երեխեքին ձեռներից բռնած բերեն ցույց տան, մի բան էլ երեխեքը ձեռով բռնեն, շփվեն այդ մարդկանց հետ, երիտասարդները գան հասկանան այդ ինդուստրիան ուր է գնում։ Բանակի զորահանդեսին բերեցին, կանգնեցին, ցուցադրեցին։ Հա, լավ ներկած, սիրուն ներկած թիրախներ, հա, որովհետև ես դրա մասին խոսել եմ նաև, հա, եթե դու ինչ-որ բան անում ես, պետք է անես մինչև վերջ։ Եթե դու բերել ես Ցեզար, բա դրա վրա հակադրոնային պաշտպանական ցանցերը ուր են։ Կարող է դրա մասին չեք մտածել, կամ կարող է պատերազմ որ լինի, բայստից դուրս չեք անելու, որ չտանեք խոցվեք։ Եթե դու նպատակ չունես դա օգտագործելու։ Այսինքն ես հենց եկանք իմ հարցին, այդ մենք որ տեսնում ենք, հա, անում են դրանք, որակային առումով այդ ամեն ինչը, պետք է մեր բանակին հարկավոր է, պահանջված է, թե պարզապես անում են, բայց հետագայում ինչպես նշում եք, Սեզարի մի մասը չկա, այսինք ուրեմն ինչ որ բաներ կան, որ գնվում են, որոնք որ մեզ իրոք այսօր պետք են։ Այո, ինքնագնաց հրետանի հեռահար, հա, ինքնագնաց հեռահար հրթիռային հրետանի եւ այլն։ Բայց եթե օրինակ հայկական ընկերություններից մեկը արտադրում է հեռավոր հայտնաբերման ռադիոլոկացիոն կայան եւ վերջի 4 տարում դու դրանից չես պատվիրում, ապա ինչ նշանակություն ունի, որ դու ֆրանսիական մոտակա հայտնաբերման ռադիոլոկացիոն կայաններն ես առնում բերում։ Եթե հեռու սահմանները չես պահպանում, հա, կամ հեռավոր հայտնաբերումը չես ապահովում, մոտակա հայտնաբերումը բանը բանից արդեն անցել է։ Եթե դու բերում ես 20 թվականի պատերազմից հետո հնդկական արտադրության հրետանային կամ հակահրետանային հայտնաբերման ռադիոլոկացիոն կայաններ, հա, բայց դրանցից չես բերում այնքան, որ կարողանաս մարտական գործողությունը ամբողջությամբ սպասարկես, ապա ինչ նշանակություն է, թշնամին ամեն ինչ վերևից հայտնաբերել է, ասի լավ, այս կողմն էլ չեմ կրակում, որտեղ այս 4 հատ ռադարը բերել դրել են, չեմ կրակում այդ կողմն էլ, այնտեղ կկրակեմ, որտեղ դրանք չեն կանգնած։ Ես շարժի ժամանակ էլ Հայաստանում չկա այնպիսի տարածք, որտեղ տեխնիկայի շարժը հնարավոր չէ միանգամից հայտնաբերել։ Չկա այդպիսի տարածք, ցավոք սրտի չի մնացել։ Այ հիմա այն ինչ որ անում են, ընդհանրապես որևէ տեսակի դոկտրին կամ դոկտրինալ մտածողություն չի երևում դրա հետևում։ Առում են ինչ որ առաջարկում են դրսից, հա, առում են ինչ որ կարողանում են բերել։ Բայց տեսեք օրինակ եթե ասենք արտադրություն դնային, ձերքի հրազենի զինամթերքի արտադրությունը, փամփուշտի արտադրություն, այդ չեն արել։ Ստիպված ասենք մարդիկ նույնիսկ քաղաքացիական հրաձգանները կամ զենքի խանութները մեկը այդ փամփուշտը նորից դրսից բերում են։ Ստիպված, որովհետև բայց փամփուշտի արտադրությունը ինչ բարդ բան ինչ չեն, հատկապես եթե չեմ սխալվում, շատ վաղուց ունեցել ենք մենք այդպիսի գործարան։ Այո, վաղուց ունեցել ենք այդպիսի գործարան, որը ժամանակին մասնավորացվել է նախկին իշխանությունների ձեռքով, դրանից հետո էլ փամփուշտ չի արտադրում, հա, ընդ որում այդ փամփուշտից մենակ վառոդն են ժամանակ ներկրվում, այն էլ հնարավորություն կար այդ ամեն ինչը այստեղ Հայաստանում արտադրելու, էլի։ Էդ էլ չեն արել։ Ասեք, հա, ասում են լավ, ականներ, հրետանային զինամթերք են արտադրում եւ այլն, հա, բայց պայսները արդյոք լեցրել ենք։ Արդյոք սարքել ենք այնպիսի պայսներ, որ ասենք Սյունիքը կտրվելու դեպքում հատուկ բանակային կորպուսը կարողանա ամիսներով կրակել այդ զինամթերքը, չեն արել։ Չեն արել, որովհետեւ գիտեմ, որ չեն արել, որովհետեւ չի երևում այդ ամեն ինչը։ Դե խաղաղությունը պետք է կրակել։ Այդ խաղաղությունը մեզնից չի կախված։ Այդ խաղաղությունը ես չեմ ուզում ասել դա, բայց մեզ պարտադրված խաղաղություն է, որովհետև թշնամի պետությունների ղեկավարները ինչ ասես եւ ինչ ձևով ասես թելադրում են։ Ընդհուպ մինչեւ էլ ներքին գործերին խառնվելու բան եւ այլ միջամտելու այդ մասին խոսք չի գնում, բառացիորեն սպառնում են հայ ժողովրդին, որ եթե հայ ժողովուրդը չգնա չքվեարկի այն սահմանության օգտին, որը իրենք են պարտադրում են, որում նույնիսկ ձևակերպումներն են ասում, թե տարատեսակ պաշտոնյաների բերանով, հա, ինչպիսի ձևակերպումներ այնտեղ պետք է լինեն, եւ ում պետք է այդ խաղաղությունը։ Դա խաղաղություն չէ։ Դա պատերազմի այլ ձև է։ Շնորհակալ եմ։ Ձեզ էլ։